յուրաքանչյուր տարվա ավարտին իրավունք թերթը փորձում է անցկացնել հետաքննություն եւ ամբողջ տարվա ընթացքում իրենց գործունեությամբ ակտիվ աչքի ընկած մշակույթի գործիչներին փորձում է այսպես ասած մեծարել եւ գնահատել։ Այդ արդիվ Սուրեն իրավունք թերթի կողմից արժանացել եք պատվոգրի 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն հաղորդավար ճանաչվելու կապակցությամբ եւ ոլորտում 20-ամյա ակտիվ գործունեության համար հանձնում եմ ձեզ։ Շատ շնորհակալություն, ինձ համար մեծ պատիվ է, որովհետեւ աշխատանքի գնահատականը դա ամենակարևորն է։ Մեր ոլորտը այնպիսին է, որ դու աշխատում ես մարդկանց համար, հեռուստադիտողի, ռադիոլսողի, ընդհանրապես բոլորի համար, հա, ովքեր քեզ նայում են, վստահում են։ Իսկ ես շնորհակալություն եմ այդում եմ վստահության համար, որի արդեն որպես շնորհակալություն, արդեն վստահության շնորհակալություն այս ամենն է, այս գեղեցիկ կոչումը, նվերը, եւ այլ ավել եք պարտավորեցնում, որովհետեւ հաջորդ 20 տարին արդեն մի քիչ ավելի զգոն պետք է լինեմ։ Շնորհակալություն։